Երեք ամիս է անցել սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանի դեմ իրականացված բռնարարքից 2022 թվականի հոկտեմբերի 18-ին եղբայրության փողոցից մարմնական վնասվածներով Ղազարյանը հիվանդանոց էր տեղափոխվել, քրեական վարույթ էր նախաձեռնվել ու վերջ։ Ըստ Ռուբեն Մելիքյանի դասագրքային օրինակ, թե ինչպես են Հայաստանում կազմակերպվում հետո կոչվում քաղաքական հետապնդումները։ Այս երեք ամսվա ուժով կարելի է պնդել, որ այս ամենը կազմակերպվել է ինչ-որ քաղաքական ուժի կողմից։ Հակառակ դեպքում չբացահայտելու շանսերը մոտենում է 0-ին։ Արկա է տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես են շքամուտքի մոտ ծեծում Ղազարյանին։ Ես տեսանյութ տեսել եմ, հայտարար տեսանյութ է պարզապես, թե իր անմարդկային ձևով մարդիկ լուծում են իրարում Էդգար Ղազարյանի նկատմամբ։ Անմարդկային ձևով։ Դեմքերը կան, ամեն ինչ կա։ Եվ 3 ամիս այդ մարդիկ չեն բացահայտվել։ Այնինչ հնարավոր է բացահայտել ժամերի ընթացքում իրավապահները անգործություն են դրսևորում բոլոր այն դեպքերում, երբ խոսքը իշխանության անդիմախոսներին է վերաբերվում, վստահեցնում է իրավապաշտպանը։ Ուղիղ կարելի է պնդել այս պայմանագրությամբ, որ ինչ-որ քաղաքական ուժը քաղաքական գործիքի է վերածել իրավապահամակարգը, որի նպատակը մի կողմից ապօրինի քրեական հետապնդումներ իրականացնելն է, իրական կամ ենթադրյալ այսպես քաղաքական վտանգ սպառնացող մարդկանց նկատմամբ, անկապտրանից թե դա իրական է, թե ոչ իրական է, եւ մյուս կողմից կոծկել հատկապես ոստիկանության կողմից, իսկ կարծում եմ նաեւ ոչ ոստիկանության կողմից, քաղաքական հակառակորդների նկատմամբ վայրագությունները, ես էստեղ ինձ էստեղ կիրառեմ։ Հարուցված քրգործը քրնիչ Արգամ Դալակյանի վարույթում է, որը ըստ ուժով Ղազարյանի իր վերաբերյալ քրեական գործերը չբացահայտելու հարուստ փորձ ունի։ Մանը եկեք քթել են մի քնիչի, որը հատկապես չի կարողանում քրեական գործեր բացահայտել։ Ղազարյանը թվարկում է բոլոր այն քրեական գործերը, որ հարուցվել են իր նկատմամբ, պատճառներ գիտի հասարակական քաղաքական ակտիվ գործունեությունն է։ Տարբեր պատրվակներով մի քանի անգամ բերման են ենթարկել, փորձել վախեցնել, լռեցնել, իսկ 22 թվականի հոկտեմբերի 18-ին շենքի բակում օրը ցերեկով դարանակալած անձինք առանց դիմակի, առանց որևէ պահանջ ներկայացնելու ծեծել են Ղազարյանին։ Վիճաբանություն չի եղել, որ դա վերածվի ձեզ կրթուքի։ Ես իրենց դիմադրություն ցույց չեմ տվել, որ իրենք դրանից ավելի բորբոքվեին, իրենց գործողությունը կատարեին։ Օրը ցերեկով տեղ ունեցած անձը, հետո նաև պարզում է, հետո ես էլ որ հանդիպում եմ շենքի բարեկ այդ հարևաններին, ականատեսներին, պարզում է նաև որ ավտոմեքենայի արձանագրվել, որ իրեն հեռացել են, այսինքն ավտոմեքենա, դա նշանակում է քաղաքի բոլոր խաշմերուկներում տեսախցիկներ կան, բոլոր արագաչափեր ունեն տեսախցիկներ, ո՞նց հնարավոր չի արձանագրել այդ մեքենայի պետ համարանի շքնել դրա տիրոջը, դուրս գալ իրաշխումները, հեռախոսազանգերով ֆիքսել եւ այլն, եւ պարզել թե ովքեր են կատարողները, որովհետեւ ինձ համար ակնհայտ է, որ այդ հանցագործությունը իրականացնողները եւ պատվիրատուները տարբեր մարդիկ են։ Ղազարյանը իրենց ցեցի ենթարկելու պատվիրատուի անունը հայտնել է վարույթն իրականացնող մարմնին։ Հնարավոր պատվիրատուն կարող լինի Նիկոլ Փաշինյանը եւ նրա մերձավոր շրջապատի մա, ու փորձում եմ հիմնավորումներ ներկայացնել։ Պաշտոնատար տարբեր անձանց հարցակնելու 17 միջնորդություն է ներկայացրել Ղազարյանը, բոլորն էլ մերժվել են, անդիմախոսներին ծեծելը, ահաբեկել է քրեական վարույթներով վախեցնելը իշխանության համար պրակտիկա է դարձել, սեփական փորձով համոզվել է Ղազարյանը, ով այլևս վստահ է հանցագործությունը հետևողական չբացահայտելը վկայում է դրա բացահայտված լինելու մասին։ Արմեն Հովակիմյան, լրաբեր։